Մենք ունեցել ենք մի քանի քննարկում, մասնավորապես գործառույթների որոշակի վերաբաշխման վերաբերյալ և մասնավորապես քննարկել ենք շինարարության և բարեկարգման վարչության վերահսկողությամբ, բայց վարչության կողմից համարված տեխնիկական բնութագրերի հիման վրա որոշակի գործառույթների տեղափոխում վարչական շրջաններ, մասնավորապես մայրաքաղաքի փողոցների ասֆալտ-բետոնյա ծածկի փոսային նորոգման հարցերը, թե քարտակների կառուցման և բակային տարածքների բարեկարգման գործառույթները անկախ չափից, պարոն Հարությունյան, և որոշակիորեն ձեր բեռնվածությունը, ձեր վարչության բեռնվածությունը պետք է թեթևացնենք, և համապատասխանաբար վարչական շրջաններից է պահանջվելու այս աշխատանքների իրականացումը, իհարկե նաև այն ստանդարտների հիման վրա, որը կդնի շին բարեկարգման վարչությունը։ Մենք նաև քննարկել ենք երկրորդ և երրորդ ռիսկայնության օբյեկտների թույլտվությունների տրամադրման գործառույթը, մասնավորապես գոտիավորման կարգը որոշակիորեն վերանայելու հարցը և, այսպես ասած, այդ անտրամաբանական մոտեցումները, որտեղ միտեղ վարչական շրջանի ղեկավարն է թույլտվությունը տալիս, միտեղ քաղաքապետը, դեպի վարչական շրջաններ հնարավորինս այս վերաբաշխումն իրականացնել տրամաբանության շրջանակներում, բայց նաև քննարկելու ենք մասնագիտական որոշ կառույցների վերահսկողական գործառույթները, մասնավորապես երաշտական դպրոցների և սպորտ դպրոցներին վերաբերող, և այդ տեղ էլ որոշակի հստակություն պետք է մտցնենք։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։